Ողջույն, այսօր Թումանյանների հյուրասենյակում հյուրընկալել ենք բանաստեղծ Ռազմիկ Դավոյանին։ Ողջույն, պարոն Դավոյան։ Ողջույն, սիրելի Անի, Թումանյանների հյուրասենյակում։ Սարսռազդու արտահայտություններ են, որոնք իրական ճշմարիտ սարսռազդու են, ոչ թե այն պատահական է լիծելի համար։ Ինչու Թումանյանի 150 ամյակին հանկարծ ծնունդ առավ մի գիրք, որը խորագրել եք համատարած Թումանյան։ Գոլս Արմենի թերթը մի հարցազրույց ուզեց ինձանից, որի մեջ մի փոքր ակնարկա նաև իմ հետաքրությանը Թումանյանի 150 ամյակի հետ կապված, և իրման զանգ տվեց ինձ, Գերմանիայում է, զանգ տվեց ինձ և ասեց անսահման շնորհակալ եմ, ասեց ինչի իրմա, ինչ է շնորհակալ, մենք վաղուցված անոտներ ենք, ինչ է շնորհակալ, ասեց, կգա մեր Երևան մանրամասը կասեմ, բայց հիմա ասում եմ հետևյալը, որ դու ասում ես, որ 100 ամյակից հետևել ես Թումանյանի բոլոր հոբելյաններին, և բնորոշել ես, որ ոչ մի 100 ամյակի ինքներ կաչեր։ Բայց վստահ եմ, որ Թումանյանի հետ ձեր զրույցը վաղուց է սկսվել։ 3 տարեկանից։ Ես չգիտեմ ես փաստը, որևէ տեղ արձանագրել եմ, թե չէ, բայց եղբայրներիցս երկուսը, մեկը որ 1918 թվի ծնված էր, և մյուսը որ 1924 թվի ծնված էր, գնացել էին հայրենական պատերազմ։ Այն մի եղբայրս, այդ առաջնեկը, չնայած նրանից առաջ մեկն էլ եղել 14 թվականին, պատկերացնում եք, 300 ամյակի կենսագրությունը, իմ կենսագրությունը, և ուրեմն մայրս, ես ես պատմությունը պատմել եմ, չեմ ուզում կրկնելելի, անընդհատ սպասում էր եղբորից լուրերի, մեծից լուրեր էր սպասում, որտեղ մյուսից լուր ունեինք, ուզում էր վարձահատուց լինել փոստատարին լավ խոսքերի համար, ասում էր վեր մի կարդա, և տանը ունեինք, թե ժամանակ ոչ թուղթ կար, ոչ գիրք կար, ոչ կարգին բաներ կային, գիտես, չկար, բայց մեր տանը կար Թումանյանի Սասունցի Դավթի մշակումը, այդ ճյուղի մշակումը կար, և ես համարի անկիր էի արել, բերեցի և կարդացի, ուրեմն առույց մհերը զարմով դուցազուն, 40 տարի իշխում էր Սասուն, իշխում էր Սասուն, իշխում էր այդպես, և նրա օրով հավքն էլ չէր անցնում Սաս մասալերով, բան, փոստատարը կերավ քրդինքը մաքրեց, գլխարկը դրեց գլխին, ասեց, ես երեխուն լավ նայեք, սա կամ ցնդելու է, կամ մեծ մարդադառնալ։ Այսինքն Թումանյանի հետ հաղորդակցությունը երեկ չի սկսվե, նախորդ օրը չի սկսվե, բան։ Եվ դուք որոշեցիք Թումանյանին հրավիրել նորից մեր կյանք։ Այո։ Եվ այն էլ գործնական կյանք։ Գործնական, ինչպես։ Շատ շնորհակալ եմ, որ այդ ձևակերպումը պահպանել ես։ Երբ որ Թումանյանի 150 ամյակին մեր մոտ բոլոր բաները, արարողությունները, մեծարանքները և այլ և այլ, հիմնականում ձևական բնույթ են կրում։ Սովետական իշխանության օրերից, նրանք իհարկե գնահատում էին բան, բայց ձևը առաջնահերթ էր, հետո կարծում ես, չես կարծում, հետը լինում ես, չես լինում, նշանակություն չուներ, ամբողջ խնդիրը հետևյալն էր, հայ անհատ կերտել, Թումանյանի ամենաջերմ, այսինքն իրեն վառող ջերմության մասինախոսքը, միտքը, նպատակը դա էր, կերտել հայ անհատ
եւ հայ հասարակություն, որ պետք է այդ հասարակություն, այդ հասարակության, միասնական հասարակության պահանջով կերտվեր հայոց պետություն։ Եվ երբ որ իսկապես այդ անկախությունը ինքնաբերաբար, մենք պետություն չենք ստեղծել, ոչ մի անգամ հանրապետություն չենք ստեղծել, մենք մեր թագավորությունները կորցնելուց հետո, հայկ նահապետի կայսրությունը կորցնելուց հետո, դրանից հետո էլ բան չենք ստեղծել, պետություն մեր սեփական ջանքերով, գիտեք, Անդրկովկասյան Սեյմի քայքայման արդյունքում ստացվեցին այդ երեք հանրապետությունները, եւ բանի Չարենցի ասած այդ Գինտոն Մկրատը ձեռին կտրատում կցում էր հանրապետություններ էր սարքում, բաներ սարքում, հետագայում ավելի հեշտ իշխելու համար։ Եվ այդ հանրապետությունը փաստորեն, երբ որ ստեղծվեց, առաջին պահանջատերը Թումանյանն էր, Թումանյանը նամակներ է գրել, առաջարկներ է արել եւ այլ եւ այլ, իր սրտի երազանքի իրագործման սկիզբն էր, որ շատ կարճ տևեց դժբախտաբար։ Թումանյանը գլխավոր բանը հենց այդ հայ անհատ եւ հայ հասարակություն, եւ բերված օրինակները, ինչ որ ինքը անում է, ցրթու բերան լրագիրների գրածները շեշտելով, աներևակայելի է, որ ինչ հզոր արտահայտություն է իր կողմից, այս հնարքը, որ ընկերոջը նամակագրում և ընկերն է իրեն նամակգրում, և նամակի մեջ գրում է, որ երկու սուբյեկտ կա, որոնք առարչագործությամբ են զբաղվում, մեկ Աստված է և մեկ էլ բանաստեղծ է, դու պետք է աշխատես, դու պետք է ստեղծես և այլ և այլ, և Թումանյանի մեջ ինչքան դառնություն կար կուտակված, հա, որ գրում է, որ Աստված, երբ որ որոշեց մարդ ստեղծել, իր հրեշտակներին ուղարկեց երկրի տարբեր կողմերը անարաթող հավաքելու, անարաթող բերելու, նա այդ անարաթողից ստեղծեց մարդուն, շունչ փչեց նրան և տվեց երգիրը։ Ասում է, ես նայում եմ ձեզ և մտածում եմ ձեր ցեխից ես ինչ կարող եմ սարքել, ստեղծել։ Ինքան տիպական է մեր իրականության համար, սարսափելի, ուղղակի ես ապսանքով եմ ասում, գիտեմ, որ մեր անարաթողը գոյություն ունի, հա, տարբեր շերտերի վրա, այդ հողը միավորելու խնդիր կա, և Թումանյանի աշխատանքը, երազանքը նվիրված էր դրան, այդ հողը կազմել, կազմավորել։ Շատ հետաքրքիր մի բան կա, և ամբողջ գրքի բովանդակության մեջ ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք, և Սամվել Մուրադյանի, մեր բանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, որ նախաբանի փոխարեն, առաջաբանի փոխարեն գրքի մեջ կա սկիզբը, Թումանյանի, Թումանյան մարդու ձևակերպման նոր հոմանիշներ կան, հանճարեղ քաղաքագետ, միջազգայնագետ, հայ-թուրքական, հայ-վրացական և հայ-ռուսական հարաբերությունների մեջ արդարամիտ դերակատար և մեկնաբան, կրոնի և հատկապես քրիստոնեության էության հավատավոր մեկնաբան, գրական մշակութային կյանքի բացառիկ կազմակերպիչ և այլն։ Այս ձևակերպումները տարիներ շարունակ գիտակցվել են, բայց չեն արտաբերվել։ Թումանյանին գնահատելիս վերջին տարիներին անընդհատ գրող, թարգմանիչ, հրապարակախոս ավելացել էր մեծ հումանիստ։ Այո։ Եվ հիմա արդեն մենք իրեն բոլորովին այլ դաշտում ենք տեսնում։ Այո, ինչու, որովհետև
յուրաքանչյուր իշխանություն հանրապետությունների որակել է, մտածել է տարբեր խնդիրների մասին. Ոչ մի իշխանություն չի անդրադարձել, որ այդ հիմնական խնդիրները, որ արձարծվում է Թումանյան, կապ ունեն ազգի առողջության հետ. Առողջ, համասեռ, իր տարբեր հասարակական շերտերով մի հասարակություն, հա, որ ամեն մեկը իր պարտականությունների տերն է, այդ հասարակության մեջ, Թումանյանի հիմնական խնդիրը դա էր, հոտված կլնի, վերլուծություն կլնի, և այլը, և այլը, և ամենագլխավոր խնդիրը, որ դիվանագիտական ասպարեզի մեջ, իր վերլուծությունները ուղղակի անթերի են, արևելք և արևմուտք, հա։ Բացի վերլուծությունների ինքը գործող էր նաև։ Այո, գործով, պատահական չէր, որ ասում էր, բանա, ուրիշները կմտածեն, թե Թումանյան թուլություն էր հանդես բերում սպիտակ դրոշով շրջում էր։ Բայց զինված զենքի մասին չէին խոսում, ինքը զինված էր։ Այո, զինված էր, իհև… Այսինքն հաշտությունը ինքը պարտադրում էր։ Այո, այո, ապրեսյատ, ձևակերպումը թիանալի էր։ Մի խոսքով, այդ ճակատների վրա, կրթության ճակատի վրա, դաստիարակության ճակատի վրա, համայնքային կյանք կազմակերպելու ճակատի վրա, այդ համայնքային կյանքը համազգային կյանք դարձնելու ճակատի վրա, լրագրության, գրականության և այլ ճակատների վրա անընդհատ արթուն զգոն աչքի պես հետևում էր, որ մի բան կարողանա փոխել մեր իրականության մեջ, հայոց կյանքի, հայոց իրականության։ Եկեղեցու, ուրեմն, դերի, դերակատարության, ասում է, հաղպատի բանում, որտեղ որ զրնգում էր հանճարեղ անհատների աղոտքները, մի հատ տեր հայր էր նստած և հաշի վերանում, թե քանի կնունք ու տյանի և քանի, ուրեմն, պսակ կլնի, թե չի լնի։ Հա, Թումանյանը եկեղեցուն և եկեղեցական կյանքը և շատ լավ գիտեր և խորքից գիտեր։ Այո, այո։ Եվ բավական երիտասարդ տարիքից գիտեր, էլ չենք ասում մանկությունից իր հոր քահանատեր Թադևոսի, բայց նաև Թումանյանը մեր առջև բացում էր Խրիմյան հայրիկի կերպարը, Իզմիրլյանի կերպարը, այսինքն միշտ չէ, որ ուղղակի բացասական կողմերն էր մեր ամեն ոլորտի ցույց տալիս, այլ նաև այն օրինակելին, որին պիտի բոլորս ձգտենք հասնելու։ Հենց այդ էր էլ է, ասում եմ, որ հայ անհատ կերտելու, երբ որ խոսում էր, օդի մեջ չէր խոսում, ասում էր, որ երկու եկեղեցական առաջնորդները, Խրիմյան հայրիկը և Իզմիրլյանը, բնավորությամբ բոլորովին տարբեր էին։ Խրիմյան հայրիկի հետ իր ուրեմն մտերմությունը, Իզմիրլյանի հետ իր մտերմությունը և այլն։ Կերպարի շերտ առ շերտ նկարագրություն բերում է մեջտեղ և ասում է, թե ով ինչ էր։ Ասում է, որ հոգևոր հայրեր շատ զորավոր ունեցել ենք, Իզմիրլյանի մահվան կապակցությամբ դրանց փոքրիկ բանն է, ունեցել ենք, բայց այդպիսի ազնիվ անհատ ինչպիսին Իզմիրլյանն էր, դժվարանում է ուրիշ մեկին կողքը դնել։ Ազգաշինության հարցում Թումանյանը անշուշտ իր նախորդներին միշտ բերում էր որպես օրինակի, հատկապես Խաչատուր Աբովյանին, այո, բայց չէր առաջնորդում միայն Խաչատուր Աբովյանով, այլ ինքը նաև իր ճանապարհներն էր ցույց տալիս։ Իհարկե։ Այսօր հայ մտավորականը,
Առաջնորդվելով Թումանյանով, Աբովյանով, ինչու է էլի շարունակում առաջնորդվել Թումանյանով? Որտև Թումանյանը ամենախորքերը գնացող, մեր պատմության ամենախորքերը գնացող հայացք ունի, դժբախտաբար, որ իր ոճիրակյանքը թույլ տվեց, որպեսզի դա ավելի խորացնի, ավելի ամբողջացնի, ոչ ժամանակը թույլ տվեց, ոչ առողջությունը թույլ տվեց, և ոչ էլ պատերազմական հանգամանքները, ազգամիջյան կռիվները և այլը, և այլը, և դրան գումարած սխալ կողմնորոշումը երիտասարդության, որոնք հայոց հարցերը մոռացած հոմրոլի խնդիրներն են լուծում Իռլանդիայի համար. Ահա որ. Եվ Ռուսաստանի հետ կապված ուղղակի ես չեմ կարող չմիանալ իր հրճվանքին, երբ որ 400 տարի ամբողջ քրիստոնեական աշխարհի վրա նստած, հա, թուրքական, ուրեմն, իսլամական բռնությունները, ճնշումները և այլև այլ, ինչ ցավով ախոսում վրացիների մասին, որոնք 10,000 գեղեցկագույն աղջիկներ պետք է ուղարկեին խալիֆին. Ինչ ցավով, ինչ կարեկցանքով, և այդ նույն վրացիները չեն կարողանում հաշտվել են հանգամանքի հետ, որ ես ինչ բանը հայերինն է, նրանք իրավունք ունեն, ձեր եղբայրն են, հասկանում ես, այդ տեսակ հիմար ուրեմը արտահայտություններ են թույլ տալիս, հոդվածներ են գրում, Զակավկասկը երեջ, հա, ինչ Սլովը, Սլովը, այդ թերթում հայվանավարի հոդվածներ են գրում, և ռուսներին ուզում են տրամադրել հայերի դեմ, մինչդեռ ռուսները այդ բարբարոսներին վերջապես, ասում է, հազար անգամ ուզել են նրանց բռնությունների, ճնշումներից ազատվել, և են այի պատերի տակ կարողացան վերջապես կանգնեցնել նրանց երթը, և մեջտեղ եկան ռուսները, և նրանց քշեցին դարձալ Անգորայի տափաստանների խորքերը, այսինքն այնտեղ, որտեղից նրանք դուրս են եկել. Ինչ հրճվանքով է ասում, մեծ Հայաստանը ազատագրված է. Ակնկալիքը, հրճվանքը, այդ հրճվանքի ակնկալիքի շուրջը չի կարողանում հայ հասարակություն հավաքի։ Բայց ես կարծում եմ, որ նաև դա հենց նուրբ դիվանագիտական իր մոտեցումներն են, և այդտեղ կրկնակի մեծ է Թումանյանը։ Անշուշտ։ Դրա կողքին զուգահեռ թույլ տվեք մի մեջբերում անել։ Այսքան դարեր ապրած, ծերացած ժողովուրդը դեռ չի ըմբռնել կյանքի ներքին իմաստը։ Անցել է անթիվ անհամար փորձերի ու փորձությունների միջով ու չի հասկացել, խորամուխ չի եղել, եզրակացություններ չի դուրս բերել այդ փորձերից, չի ստեղծել մի անհատական, զուտ ազգային կյանքի օրենք։ Ձեր նախորդ մտքի շարունակությունը լինելով այս մեջբերումը Թումանյանի կողմից ազգային կյանքի օրենք ստեղծելու, ես կարծում եմ, եւս մեկ անգամ գալիս է փաստելու, որ Թումանյանը որևէ կողմնորոշում չուներ այս կամ այն երկրի, ինքը այդ բոլորի պաշտպանական վահանը ունենալով փորձում էր աճեցնել զուտ ազգային կյանքի օրենքը։ Այո։ Ունենք մենք այդ օրենքը արդյոք մեր մեջ, և երբ ենք իրագործելու։ Չէ, չունենք, բայց պարտավոր ենք կրկին Թումանյանին խնդրելու, որ ամենօրյա գործունեություն ծավալի մեր մեջ, և եթե կարող ենք սատարենք իրեն, մենք իր թևը բռնած մտնենք ասպարեզ, ներկայացնենք այն զանգվածներին, ովքեր հետ
վազում են իշխանության հետևից, եւ ասենք որ իշխանության հետևից մի վազեք, կարևոր բան կա, այդ ազգային օրենքն է, ազգային օրենքը, իր կազմությունը Թումանյանի էության կազմությունը, հոգևոր կազմությունը, հայեցակարգը, շերտ առ շերտ լրիվ ազգային է։ Ես պետք է մինչև վերջ, քանի դեռ էլի քանի օր մնաց ապրելու, չգիտեմ, բայց պետք է մինչև վերջ իմ կռիվը տամ, եւ ամեն անգամ մի արձագանք լսելով այդ կռվի արդյունքում, Թումանյանին խնդրեմ, որ միասին գնանք, էլի արի, հայր, մեծ եղբայր, մեծ իմաստուն, խորհրդատու, արի միասին գնանք։ Դե ինքը վաղուց է մեզ հրավիրել իր հետ ճամփա գնալ, ուրիշ բան է, մենք ճանաչել ենք իրեն ու գնում ենք, թե չէ։ Այո, այդ հրավերը հասկանալու համար մեր ազգը, մեր ժողովուրդը պետք է ստանա համապատասխան կրթություն։ Կրթություն, կրթություն և դարձյալ ճիշտ կրթություն, երբ որ այդ բանը կարողանանք իրագործել, ես հույս ունեմ, որ օրինակ այսօրվա իշխանությունը դա այլասերում, քայքայում, շպրտում ամիկոմ, հույս ունեմ, որ վաղվա իշխանությունը պետք է բանանի, մենք կորալով կնետվենք ասպարեզ և կդնենք իրենց արջև, վաղվա իշխանության արջև, Թումանյանի խոհերը, մտորումները, մեր առաջարկած ծրագրերը կդնենք իրենց արջև և կասենք, եթե սա անեք, ուրեմն պետություն կստեղծենք և այդ պետության ներսում կունենանք պայծառ, ներդաշնակ, համակեցություն։ Իհարկե բոլորիս երազանքը կլինի, որ Թումանյանը լինի մեր կյանքում որպես բանաստեղծ և գեղագետ, իսկ իր հրապարակախոսությունը դառնա ժամանակավրեպ, որովհետև դա մեր ազգի խնդիրների լուծման ավարտը կլինի։ Եթե քանի դեռ իր հրապարակախոսությունը կենթանի է, ուրեմն մենք որևէ քայլ չենք արել այն նախանշած ուղիով, ինչ որ Թումանյանն էր նախանշել։ Գիտես, ճիշտ է, համարյա եզրափակիչ խոսք ասեցիր, բայց ես ուզում եմ ասել հետևյալը, որ Թումանյանին ոչ ոք չի կարող օտարել գեղագիտության դաշտից։ Ոչ ոք, բայց նրա իմաստությունը բանանել է, օտարել է շատ մեծ բաց է մեր իրականության մեջ, և ինչը հարկավոր է հետը ունենալ այդ, այդ իմաստությունը։ Շատ լավ, շնորհակալություն, վստահ եմ, որ այս զրույցը երկար-երկար կարելի է շարունակել, և այս հյուրասենյակից դուրս էլ դուք ձեր զրույցը միևնույն է Թումանյանի հետ շարունակելու եք, ու մեզանից յուրաքանչյուրը, որն իր մեջ կրում է Թումանյանին, դեռ երկար զրուցելու բան կունենա Թումանյանի հետ։ Անշուշտ, շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ ես ձեռնարկդ կազմակերպելու համար, շնորհակալ եմ հանրությանը մատուցելու, բազմաթիվ ձևեր կան, բայց քաղցրությամբ պետք է մատուցել հանրությանը Թումանյանին, Թումանյանի դառնությունը դառնա քաղցրություն։ Շնորհակալություն։